zorla hani çek aldı bu sefer. Bak şu bitti de sakin. Bir şey bitti bak. Bak bu kart yedi bana. Zer bölgür nerit yüzsün mekiz karasın o te yorulmadan zararını. Aboli niye çağırışı? Duk dinanız bitti ama çek burada hala bir akın kalek. Bu sınav. Դատական լիստը կա դուք միայն ունեք դիտական ուժ եւ ոչ մի օրինական դուք օժտված չեք օրենքով ազատ եք դատական լավ դուք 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 Հայտի ինչի չէին գնում։ Ստացիք մարդերը սիրտեի կամ ոչ։ Մարդը կարող է ոչ ստանալ, որ է ստացել։ Դուք ես կամ բարեհամբույր էիք, որ սպանեցիք մարդի մեկի զոհերին։ 10 հոգու գնդակարացիք, չէ՞ կաբաչում դրա համար, չէ՞։ Դա մի բան է, դա նորմալ է դա։ Մուրադ, թող, թող, ես դուք նային Քիրանով գցում եմ։ Ժողով քննիչը մի է, ավակ է շատ դիկում։